în ce clasă nu vor? Ba ce s-a zis, când ați marti, uneța porti, că dacă popo s-a lună Chico, vei la țarin, țați în cap carin. Bă, Chico Jean, bă, porti Jean. Vai, comorcuri, Chico Jean, bă. Չեմ ասում, ուրիշ բարեր չպարեր, մենակ ազգային է բարեր, բայց դե որ իմանան, ինչքան էլ ուրիշ բարը տեսնես, հետո այդ որ մեր բարը տեսնես, մեր ազգայինը տեսնես, իհարկե կնկատես, որ մեր ավելի լավ է, ավելի որ բոլորն էլ կարողանան բարեն, տղաները հիմնականում։ Չառնեմ, ցրտից սովից չմեռնեմ, կերակրիր տաքացրու, միչև գարուն ապրեցրու։ Էսիշ բան է, սանիկը, զարմանում եմ ճանիկս, չաշխատեցիր ամառը, ասայիշն էլ պատճառը։ Ծանոթանում են գյուղի մշակույթին, աշխուժություն են առաջացնում երեխաների մոտ, է անընդհատ դաս, այդ դասապրոցեսը մի քիչ ավելի հոգնեցուցիչ է, երեխեքի մոտ ավելի շատ հետաքրքրություն առաջանում, դպրոց գալու նպատակը մենակ մի բան չի, որ գան դասովորեն, հետ գնան։ Հիմնականում դրա պատճառով են կազմակերպում, ծանոթանում են մեր մշակույթին, տարբեր թեմաների մասին են կազմակերպում միջոցառումներ, ներ չի, որ ասենք տարվա կտրվածքով մի հատ երկու հատ, կան անում են։